արյունածու տզրուկների հետ։ Դուք այս ազգի տականքն եք, ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Բոլորը, սկսած Գեղամ Խաչատրյանից, դուրս եկած նրա բարձր հրամանատարական կազմով, անուն առ անուն կարամ թվարկեմ, Աշոտ Կարապետյան, Վալերի Օսիպյան, Վլադիմիր Գասպարյան, վարչապետ Հովիկ Աբրահամյան, հանրապետության նախագահ կոչեցյալ Սերժ Սարգսյան, դուք, եթե ձեր մեջ որևէ մեկը կա, որ ունի տղամարդկություն, դուրս եկեք ասպարեզ, ժողովրդի առաջ, ես և ձեզան բոլորդ միասին մեկ առ մեկ կանգնենք ու հիմնավորենք մեր տեսակետները։ Ես ասում եմ, որ դուք ընդհանրապես որևէ կապ չունեք հայ ժողովրդի հետ, դուք թուրք եք, դուք ավելի վատն եք, քան թուրքը։ Քո ցվերից լավ ջուրի ա։ Դուք բոլորդ ամորձատված եք։ Թքած ունեմ սենց դատարանի վրա, սենց դատավորի վրա։ Դուք բոլորդ ամորձատված եք։ Ու այդ ձուն, նետում եմ, որ տենեք, որ դուք ձու չունեք, դուք տղամարդ չեք։ Եկեք, ես գալիս եմ, Լսում եք, դուրս եկեք խոտերի մեջ։ Խփել եմ, եկեք տանում եք Հագիստ եղեք։ Կամաց, կամաց։ Որ մեկը դա տանող է, եկեք։ Բռնակալներ եք դուք։ Դատավորի թվերը պետք է ջարդենք, հիմա էլ ձուը ջարդենք։ Ինչ Դե ինչ դատավոր նա կամակատար է, նա։ Ինչ եք ուզում, հեռու կանգնեք։ Հանգստացեք, հանգստացեք։ Էլի քաղմանդատ Հանգստացեք։ Ձեռը 22։ Ինչ է էթիկայի 22 ձեռը։ Ձեռը 22 ասում։ Ինչը նորմալ խոսա, նորմալ եմ խոսում։ Իրերը իրանց անուններով կոչ որը չէ էդի։ Վիրավորել է, մարդը բռնում դատում է։ Եթե վիրավորում է, կգնան գործ Քաղաքակրթությունը ասում է, որ այն բոլոր մարդիկ, ովքեր առնչվում են Գևորգ Սաֆարյանի գործի հետ, Բ, Օ, Զ, բարոյական օրենքների զուրկ մարդիկ են, բոլորը գալիս են, Ժողովուրդ, մի վայրկյան, դուք խանգարում եք։ Գալիս են։ Վերցրեք, ձեր արածն էլ համենայն դեպս արեք։ Քիչ է, Չի կարելի էդպես։ Կարելի է մարդն անհիմն, կարելի է անհիմն մարդն։ Ինչի համար վարչական իրավախախտում։ Արձանագրեք։ Փաստաթուղթ Յոթաններ եք, յոթաններ բոլորը։ Փաստաթուղթ որպես ես Գագիկ Պավելին Եղիազարյանս պատրաստ եմ պատասխանատվություն կրել, պատրաստ եմ իմ պատասխանատվությունը կրել իմ արած ձվերի համար։ Այդ ձվերը, այն ձվերն են, որ ձեր նախագահն ու ձեր իշխանությունը չունեն։ Այ այդ ձվերն են, ամորձատվածները ձեր։ Էս իմ փաստաթուղթը ես Գագիկ Պավելին Եղիազարյանս հասցես, ֆիքսեք, Արարատի մարզ, գյուղ Դաշտավան, Կամո Գրիգորյան փողոց։ Էս ինչ բան է։ Ինչ եք վրա։ Երեք եղա։ Ուրեմն քեզ կարգի հրավիրի։ Ուրեմն դու խանգարի ծառայությունս։ Խնդրեմ, մի քիչ այն կողմից էլ արանք։ Հեռու գնա մեր ճանապարհը, եկեք մեզ խանգարի։